Պարոն Գաբրելյան, այսօր պաշտպանության եւ ավտանգության հարցերի մշտական հանձնաժողովում շրջանառության մեջ դրվեց զենքի շրջանառության կարգավորման մասին նոր օրենքի նախագիծը, փաստորեն ունենք զենքի մասին օրենք, որ 98 թվականից հետո փաստացի որևէ վերանայում տեղի չեր ունեցել, հանձնաժողովը ըստ էության դրական եզրակացություն տվեց, հիմա կմտնի լիակումար նիստերի օրակարգ։ Մտահոգությունները այս ամիսների ընթացքում շատ էին, ինչ է սպասվում քաղաքացուն, արդյոք յուրաքանչյուր ոք, այսպես ասած, իրավունք կունենա զենք ձեռք բերել 21 տարեկանին։ Շնորհակալություն հարցի համար։ Մտահոգության կարիք բացարձակ չկա, որովհետև եկա այսօր ենք, այո, ճիշտ նշեցիք, 98 թվականին ընդունվել է, մինչ այս պահը երբևիցե բովանդակային փոփոխության չի ենթարկվել, բայց այս ընթացքում շատ որոշակի հարաբերություններ եւ վերաբերմունք են ձևավորվել զենքի շրջանառության ոլորտում եւ այն դրույթները, որոնք որ կան ներկայիս օրենքում, բացարձակապես ՀՍՀՄ զենքի մասին օրենքի կրկնապատկումն են, կարելի ասել բառացի թարգմանություն են եւ չեն արտահայտում այն հանրային հարաբերությունները զենքի շրջանառության ոլորտում, որոնք որ կան։ Ինչ վերաբերում է յուրաքանչյուր քաղաքացու մասին, ներկայիս օրենքով յուրաքանչյուր 18 տարեկան լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարող է դառնալ որոշակի միության անդամ, բերել երկու բուժ հաստատություններից տեղեկան, դիմել ոստիկանություն եւ ստանալ զենքի թույլտվություն, ողորկապող, բայց հետո 5 տարի հետո արդեն ակոսապող, ինչ են կարել մենք։ Մենք կարել ենք հետևյալը. 18 տարեկանի ողորկապողը մնում է, բայց մտնում է քննական կարգ, որը իրանից ենթադրում է թե զենքի նկատմամբ վարվել եւ տիրապետելու ունակությունների ստուգում, թե օրենքների մասով իմացություն տվյալ քաղաքացու։ Իսկ ակուսապողը դարձրել ենք փաստացի 21 տարեկան, բայց կրկին քննական կարգով, որը որ իրենց ենթադրում է այն, ինչ որ ես ասացի։ Պարոն Գաբրելյան, այս ընթացքում սահմանաբերձ տարբեր գյուղերի համայնքների ղեկավարների հետ խոսելիս պարզ էր դառնում, որ ըստ էության նրանցից շատերը այսօր ունեին հատկապես սահմանամերձի բնակիչները ունեն այդ զենքերը, փաստացի դրանք այսպես ոչ օրինական դաշտում են։ Չէ, իրանք ներկայումս էլ օրինական դաշտում են որոշակի կարգավորումներով։ Մեր քննարկումը իդեպ 10 ամիս առաջ սկսել է հենց սահմանամերձ գոտում, բայց քննարկումների ընթացքում հասկացել ենք, որ սահմանամերձ գոտում զենք գրելու, տիրապետելու իրավունք թույլ տալը այս ամբողջ ոլորտի մեջ մի քիչ ինչին փոքր հարց է իրականում։ Հիմա ինչ եք կարծում, կառավարության մոտեցումը փաստորեն 6 ամիս փորձում են երկարացնել, ինչով է պատճառը։ Կառավարության որոշումը, ես նախիվարեջ ասեմ, որ սա մեր քաղաքական թիմի քաղաքական որոշումն է փոփոխությունը իրականացնելը, եւ երկրորդը այս ինձ անկեղծ այդ դանդաղ աշխատանքը որոշակի առումով է 10 ամսվա չի բավարարում, բայց այնուամենայնիվ կառավարության գործընկերները ունեցել են բազմաթիվ մտահոգություններ եւ բնական է, որ պետք է քննարկվի եւ մենք կարողանանք այդ մտահոգությունները եւ առարկությունները փառատենք հիմնավոր փաստարկներով կամ ոչ։ Ըստ էության բավականին երկարատև աշխատանք է տեղի ունեցել եւ մեծ մասամբ լսեցիք ոնց որ 130 առարկություն են ունեցել, որից մնացել է 8-ը։ Եղել են տրամաբանական այդվում նաեւ հիմնավոր բավականին առարկություններ, որոնք որ կառավարության գործընկերները ներկայացրել են, բայց դանդաղկոտությունը որոշակի առումով այո միանշանակ կա, բայց կարծում եմ այդ խնդիրը մեր, այսպես ասած, մեր ինստիտուտների համակարգի էությունից է դուրս գալիս։ Անվտանգության խնդիր է։ Մենք սրանով լուծում ենք բազմաթիվ խնդիրներ, այդ թվում նաև որոշակի առումով անվտանգության խնդիրներ, որովհետև զենքի շրջանառության օրենքը ինքը կարևորագույն էլեմենտն է համապարփակ անվտանգային համակարգի։ Պարոն Գաբրելյան, նախագծից դուրս մի քանի կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել, որոնց մասին չեմ կարող չհարցնել։ Պաշտպանության նախարարությունը նախագիծ է դրել շրջանառության մեջ, որը վճարոնակ ծնողները ըստ էության կկարողանան իրենց որդիներին լիակատար ազատություն գնել, խոսքը պաշտպանության նախարարության առաջարկած միջինը 4.5 ամիս պարտադիր զինծառայության անցած զինծառայողի պետական բյուջե 24 միլիոն դրամ վճարելու դեպքում հնարավորություն է ստանում վաղաժամ ազատվել ծառայի պարտադիր զինվորական ծառայությունից, բավականին քննարկման եւ քննադատության
մեկ թե հանդիսացել, ես որպես պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ պատգամավոր եմ հարցնում, այ դուք ինչ կարծիք ունեք, սա արդյոք սոցիալական այսպես անհավասարություն։ Ես տվյալ նախագծի վերաբերյալ ներկապ այս կարծիք չեմ արտահայտի, եթե եկավ հավասարազգային ժողով, այդ ժամանակ խնդրեմ հարցը կտաք, կարծիք կլսեք։ Ենթադրվում է, որ դեմ եք այս նախագծին։ Ոչ մի բան չի ենթադրվում։ Պարոն Գաբրելյան, Արցախի պաշտպանության բանակի նախկին երկու հրամանատարներին առաջադրված մեղադրանքը, նաև ձերբակալությունը ընդհանրապես ինչպես եք գնահատում, ինչու 44-օրյա պատերազմից այսքան տարի անց, երկու տարի անց այսպիսի ձերբակալություններ ենք տեսնում, ինչու այսքան ուշացած են թե ոչ, և դուք ինչպես եք գնահատում 44-օրյա պատերազմի հետ կապված իմ տեղեկության բազմաթիվ քրեական գործեր կան, բազմաթիվ, և համանաբար, այսպես ասած, այդ ուշացումը ձեր ասած, որքանով ուշացում չգիտեմ, որովհետև չի բացառվում, տվյալ քրեական գործերը այնքան ծավալուն են եղել, որ այդքան աշխատանք է պահանջվել դրա համար, բայց 44-օրյա պատերազմից հետո ես ինձ համար իրականում որդեգրել եմ մի շատ կարևոր սկզբունք, ես ինքս ինձ համարում եմ, ինչպես մեր վարչապետն է նաև ասել, մեղավորներից և պատասխանատուներից մեկը այդ պատերազմի արդյունքի, և ըստ երևույթի որևէ ցանկություն չունեմ մեղամորներ մանգալ և պանջել, որովհետև կարծում եմ մեր հանրության համար հիմա շատ ավելի կարևոր է ոչ թե մեղավորներ փնտրել և այդ մեղավորներին պատժի ենթարկել, այլ համախմբել ապագայի գաղափարների շուրջ, որոնք մեր հանրապետությանը կբերեն անվտանգային բարձր մակարդակ։ Առաջիկայում ձերբակալությունների ականատես կլինենք, ես իրավապահ մարմինի ներկայացուցիչ չեմ, չեմ կարող։ Կատուն է, որ բազմաթիվ հազարավոր քրեական։ Դե եթե կան ինչ-որ արդյունքի կգան կհասնեն, չի բացառվում, որ լինեն, չի բացառվում, որ չլինեն։ Իսկ 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովը այս ամենը որքանով է իմի բերում, ընդհանրապես ինչու չենք տեսնում այսպես շատ գործնական փուլ մտած աշխատանք։ Չեք տեսնում, որովհետև հանձնաժողովը գաղտնի է, մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք մեր փորձագետների հետ միասին, այդ թվում գիտեք արտախորհրդական ուժերի ներկայացուցիչներն են մասնակցում, մասնավորապես կարամասն պարոն Սանասարյան Դավիթը գրեթե ամենօրյա ռեժիմով մասնակցում այդ աշխատանքների, որոշակի ամփոփիչ ինչ-որ կարծիք կարծում եմ սեպտեմբեր-հոկտեմբերին նախնական կլսեք, որովհետև ըստ էության այս պայմանությամբ այս ամիսների ընթացքում մենք գտնվել ենք այդ թղթաբանական ուսումնասիրության փուլում, որովհետև թղթերը հազարավոր են, մեկ չեն, երկուս չեն, 10,000-ից ավել թուղթ ունենք, և այդ թղթերի ուսումնասիրության ընթացքում անընդհատ ընթացքում պահանջվում են նոր փաստաթղթեր, որոնք որ մենք ուզում ենք մեր գործընկերներից կառավարության։ Պարոն Գաբրելյան, և վերջին հարցը գլխավոր դատախազի առաջարկին է վերաբերում, գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն առաջարկում է պետական դավաճանության համար մահապատժի ենթարկելու հիմքեր ստեղծել, սա այս առաջարկը նույնպես բավականին բուռն քննարկման և զայրույթի առարկա է դարձել, դուք ինչ ես պետական դավաճանության մասով և ընդհանրապես մահապատժին ինքը սկզբունքորեն դեմ եմ, և ճիշտ ասած հետո առաջարկա առավելևս, որ պարոն Դավթյանը իր ժամկետը ավարտվում է, թե ինչու համար է անում, ինձ համար ճիշտ ասած անհասկանալի է, և ես որովհետև տրամաբանական բան չեմ տեսնում այդ առաջարկի մեջ։ Շնորհակալություն։